Ներկայաց ծառայության պլան ժամանակացույցի համաձայն ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի գրկական ֆակուլտետում պարբերաբար իրականացվում է վերապատրաստման դասընթացներ։ Հրշեջ փրկարարական ստորաբաժանների, խմբի պետերի, հրամանատարների, հրամանատարների տեղակալների դասընթացներ։ Ապրիլի 10-ից 21-ը Երևան քաղաքի փրկական վարչության և մարզային փրկական վարչության հրշեջ փրկական ջոկատների խմբի պետերի վերապատրաստման դասընթացը նախատեսված։ Դասընթացը սկսվել է ակադեմիայի տեսական պարապմունքներ, եղել է նաև տեսական դասարանային գործնական պարապմունքներ։ Այսօր մենք իրականացնում ենք գործնական պարապմունք։ Պետերի վերապատրաստման դասընթացը շարունակվում է, ունենք նաև այլ գործնական պարապմունքներ, գործնական պարապմունքները բարձությունների վրա իրականացվող աշխատանքներ, փոքր մեխանիզացիայի միջոցով իրականացվող աշխատանքներ, ինչպես նաև հրդեհաշիջման և քաղաքական աշխատանքների իրավիճակային առաջադրումներ։